Okay, ժողովուրդ, նստած խորհում եմ ու ղեկավարում շուրջ բոլորս ոնց որ Սատուրն մոլորակը։ Արդեն կազմելու եմ այդ պատկերը, նախաձևը, պլանը, project-ը, որ այդ ձայները սենց գան, այն գրքի նման որ գրված է այս ձիթենիների մասին, որ իմ մտքի անկյունի քարերն են, ոչ թե սրտի, իմ մտքի անկյունի քարերն են, իրա սրտին նայում եմ, այն թվերին, իմ մտքի անկյունի քարերն են։ Բախումը, մտքիս հետ բախումը, ջախջախումն էլ տեղում աղաց կա, մտավորական աղաց։ Ատամ հաշվել չի։ Լեզվի ներգործման գիտելիքի չափի սահման չի, ասում եմ։ Եվ այլն։ Եվ անընդմեջ նույնը։ Դե համար էլ նույնը, իմ համար էս մնայուն նույնը։ Դե համար կայուն նույնը, ես մնայուն նույնը։ Դուք բանասարք ու բանաստեղծների դասընթացով բնավորություն ձեռք բերածներ։ Ես ոտներս քարին առնելով, բետոնին քնելով, մեկը կշտանա, ես տնամ, ինքը կուշտ ա, ես կուշտ ելնելով, չսնվելով, սնունդ ա չէ, բառապաշարը, մոլախոտը ու ցորենը եղել են լավ և չար, այսինքն անպիտան և պիտանի բառերը և արձագանքած հորիզոններից այս կողմ և այն կողմ, նրանց փոխհարաբերական իմաստները և այլն։ Սա ձեր ա։ Իմն էլ էր։ Բայց ձերը չեմ ծնվել արա այս դարում։ Հետո ես ջոգեցի, որ այդ քուչով ասեմ, ջոգեցի։ Այսինքն հասկացա, որ հասկացեք դուք ջոգողն է, բաց երեխեքից։ Արա դուք տարածել եք այս դզից խոսալաձև երեխեքի մեջ, ես մեղք չունեմ ստեղ։ Երիտասարդության մեջ, որ հասունանա, հասնի տեղ խոսքը օրինակով, որ տարբերեն, իսկ տարբերելու համար տառերը պետք է տարբերեիք, որ ճիշտ կազմեիք բառի իմաստը, կրակայլի չէ ոնց է գրվում, կամ չգիտեմ, բաղկությունը, բաղադրությունը, յուրահատկությունը իրական, բայց ոչ շնչավոր։ Էականը մենք էինք, իրականը ժեշտը, ինչը լինում է ժեշտին էլ։ Իսկ ինչ է ժեշտը, ժեշտին, դա դուք զինվոր սարքիք, շախմատի դպրոց եք խաղում։ Դուք չգիտեք, ես խի պետք է ասեմ դրա վերջը երբ ա գալու։ Ելնելու է Եգիպտոսի պես։ Քնելու է, զարթնենք ես ես հետ։ Ամբողջ երկրով մեկ, հասկանում եք։ Դու ցիկլոն ես խոսում, օդի մթնոլորտային ցիկլոններ, որ դրանք ուզում եք մարգարեությունը դնեմ, լսեք, այդ ցիկլոնները ձեզ կտանեն մարգարեության, տիեզերքի մոլորակների մասին։ Խի չէ՞ որ հենց էդի։